հարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Սևձովյան շրջանի շարժմփնակավայրերուն մեջ կշարունակվին երեկվա աղետի վերացման աշխատանքները։ Այսօր Ադրբեջանի զինուժը գրագած է երասխի հայկական թիրքերու ուղությամբ։ 1200 բնակարանը Ստեփանագերդի մեջ, 20 նոր թաղամաս քյուղերուն մեջ, Արցախի նախագահը որոշած է ստորագրել։ Ամերիկա Միացյալ Նահանգները գսադարե ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության կորձենտացին պետքարտուղարություն։ Վերանորոգվել է ետքփացված է ճավախքի Թամալայի մշակույթի դունը։ Գերմանիան, Թուրքիան և մյուս երկիրներն պահանջած է թուրսանել զորքերը Լիբիայեն։ Wanderlust ճամփորդական ամսագիրի գայքին ստեղծվել է Հայաստանը ներկայացնող Edge։ Նախորդին Արևմտյան Հայաստանի կենտրոնական և հյուսիսային շրջաններուն մեջ հորդարադանց ձրևները վերածեցին բնական աղետի։ Շուրջ 7 ժամ դևածանց ձրևը բաջար հանդիսացավ սարերուն առաջացած վարարումներու, որոնք մեծ վնաս հասցուցին Համշենի դարաձաշրջանի շարքը բնակավայրերուն։ Աղետի հետևանքով մահացել է 7 անձ, անհետ կորած են մինչև այս պահը 2 քաղաքացի։ Ավիրված են դուներ, խանութներ, հասարակական նշանակության օբյեկտներ։ Լեռնային շարքը բնակավայրերուն մեջ դիղմի և ցեղի շերտը գահացնի 1.5 մետրի։ Հուլիսի 16-ի առավոտյան ժամը 11-ին սկսած ադրբեջանական զինյալ ուժերու ստորաբաժանումները գրագած են հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածին դեղագայված հայկական թիրքերու ուղությամբ։ Արմեն Փրեսին այս մասին հայտնած է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության դեղեկատվության և հասարակայնության հետ գաբերու վարչութենեն։ Հայաստանի Հանրապետության զինյալ ուժերու ստորաբաժանումները թիմեր են հագաստող գործողություններու, հայկական կողմե զոհեր և վիրավորներ չկան։ Արցախի նախագահ Հարայք Հարությունյանը Facebook-ի իրեջին գրած է, որ ստորագրել է Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքին զոհված և անհայտ բացակայող ճանաչված անձերու ընտանիքներու, առաջին խումբի անժամկետ հաշմանդամ ճանաչված և անօթևան մնացած անձերու բնակարանային ապահովման ծրագիրը։ Ըստ ծրագիրի, Ստեփանագերդ քաղաքի մեջ կգարուցվին բազմաբնակարան շենքեր շուրջ 1200 բնակարանով։ Հանրապետության քաղաքական բնակավայրերուն մեջ կգարուցապատվին առնվազն 20 նոր բնակելի թաղամասեր, որու շրջանագին կգարուցվին ավելի քան 2297 բնակելի դուներ և ավելի քան 36 համայնքի դեղահանված բնակիչներու համար։ Ստեփանագերդ քաղաքի բնակարաններու առաջնային շուկային գտնվի մոտ 1000 և երկրորդային շուկային ավելի քան 500 բնակ տարածք։ Հանրապետության շրջաններու բնակարաններու առաջնային շուկային գտնվի մոտ 70 բնակարանի և երկրորդային շուկային գտնվի և գվերանորոգվի շուրջ 1000 միավոր բնակ տարածք։ Ձրակիրի շրջանակներուն գաբահով է նաև գարուցապատվող բնակավայրերու բարեկարգումը, ենթագարուցվածքներու գարուցումը կամ վերանորոգումը և բնակ տարածքներու գահավորումը։ Ձրակիրի ֆինանսավորումը կիրականացվի Հայաստանի Հանրապետության Պետական բյուջեի, Արցախի Հանրապետության Պետական բյուջեի, Հայաստան Համայնքական Հիմնադրամի և օրենսդրությամբ չարգելված այլ միջոցներու հաշվին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարությունը իր աջակցությունը հայտնած է ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության շրջանակին Ղարաբաղյան հարցի խաղաղակարգավորմանը, շեշտելով, որ Ամերիկա Միացյալ Նահանգները գսադարե ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահության կորձընթացին և հավատարիմ է գողմերուն օգնելու հասնիլ հագամարդության մշտական կարգավորմանը, հիմնվելով Հելսինկյան եզրափակիչ ակտի ուժի չգիրարման կամ ուժի սպառնալիքի չգիրարման, դարածքային ամբողջականության, հավասար իրավունքներու և ժողովուրդներու ինքնորոշման սկզբունքներ վրա։ Արմեն Փրեսի հաղորդման այս մասին նշած է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարությունը ի պատասխան Ամերիկայի ցայնի հայկական ծառայության հարցերու։ Ջավախքի Թամալայի մշակույթի դունը, որը գտնվեր Փլուզման եզրին, վերանորոգվել է և հուլիսի 14-ին իր թուրերը բացած է սաներու առջև, գահաղորդել jnews.gi լրատվականը։ Ասպինցայի շրջանի միակ հայկական քյուղի Թամալայի մշակույթի դունը գարուցվեր է 1936 թվականին։ Վերջին անգամ վերանորոգվեր էր մոտ 40 տարի առաջ։ 2017 թվականի թեկտեմբերի 16-ին քյուղի Գարին Բարային խումբի համերգի ժամանակ փլուզված էր ՓԵՄ-ը։ Ըստ այդ, Թամալայի մշակույթի դան վարիչ Վարսենիկ Սահակյանի Թամալայի քյուղաբեդի պատգամավորի առաջարկով թիմելով Ասպինցայի քաղաքաբեդ Ռոստամին կարողացել են վերանորոգել մշակույթի դունը։ Մշակույթի դան բացմանը ներկա եղած է նահանգապետ Պեսիկ Ամիրան Շվիլին, Ասպինցայի քաղաքապետն ու Սագրեբուլոյի նախակա և այլ պաշտոնյաներ։ Գերմանիայի արտգործնախարար Հեյգո Մասը հայտարարած է, որ օտար երկրյա զինված ուժերը պետք է անհապաղ դուրս գան Լիբիայեն։ Մագյան վտանգության խորհրդի մեջ կազմակերպվելիք Նիստին ընդառաջ կատարած իր հայտարարության մեջ Մասը նշած է, որ այդ գործընթացը պետք է սկսիլ սուրիացի վարձկաններեն։ Մագյան վտանգության խորհրդի առաջիկա Նիստին կքննարկվի հունիսի 23-ին Բերլինի մեջ Լիբիայի թեմայով գայացած երկրորդ հանդիպման որոշումներու իրականացումը։
Բերլինի հանդիպմանը մասնակցած էին 16 երկիրներ, որոնց մեջ էր Թուրքիայի, Ռուսաստանի, Եգիպտոսի ու Արաբական Միացյալ Էմիրություններու բարձրաստիճան ներկայացուցիչներ, ովքեր ստանցնած էին օտար երկրյա ռազմական ներկայացուցիչներուն Լիբիայեն դուրս բերելու բարդավորությունը։ Բայց նույն բարդավորությունները այդ երկիրները ստանցնած էին նաև հունվարին կայացած առաջին հանդիպման ժամանակ, սակայն այդպես էլ սայլը չէր շարժած։ Մագի դվյաններով այս պահին Լիբիայի մեջ թերևս շուրջ 20,000 օդարասկի զինվորներ կան։ Ավելի վաղ Թուրքիան ընդունված էր նաև, որ Լիբիայի մեջ ընթացող փախումներուն մասնակցելու նպատակով նաև սուրիացի վարձկաններ տեղափոխեր է տարածաշրջան շրջան։ Բայց ներգայիս հստակ դվյալներ չկան այն մասին, թե այդ վարձկաններու որ մասը դուրս բերված է Լիբիայեն և որ մասը թեր երկրի մեջ է։ Հիշեցնենք, որ մեծ թիվով վարձկան ապեգիչներ Թուրքիայի օգնությամբ մասնակցել են նաև Արցախի թեմ սանցազերծած 44-օրյա պատերազմի ժամանակ։ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի մեջ հյուրընկալել են բրիտանական Wanderlust ճամփորդական ամսագիրի գլխավոր խմբագիրին, ով իր գործընկերոջ հետ միասին առաջին անգամ Հայաստան գտնված է կոմիտեի հրավերով, բացահայտելու իր գործիքով քիչ ճանաչված խորհրդավոր երգիրը, որը ունի բոլոր նախաթրյալները՝ հարուստ պատմություն և մշակույթ, համեղակույն խոհանոց, չերմ և հյուրընկալ մարդկանց, դառնալու բրիտանացի զբոսաշրջիկի համար գրավիչ ճամփորդական ուղղություններն մեկը։ Wanderlust Travel Magazine ամսակիրը հատկապես թիրախավորած է Մեծ Բրիտանիայի, Ամերիկա Միացյալ Նահանգներու, Կանադայի, Ձոցի երկիրներու ճամփորդներուն, որոնք ընդդրեն ոչ սովորական, քիչ բացահայտված ուղություններ։ Համանուն գայքը գայցել են ամսական 1,500,000 այցելու։ Գայքին մեջ արդեն ստեղ ձվեր է Հայաստանը զբոսաշրջիկին ներկայացնող էջը, որը բարբերաբար կթարմացվի։ Հետագա համագործակցության ընդլայնումը հնարավորություն կտա Հայաստանը բացահայտելու տարբեր թիտակետները և ճանաչելի դարձնելու ամսագիրի հավատարիմ բաժանորդներու, զբոսաշրջային ընկերություններու և գայքի այցելուներու համար։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Համշենի ձափիկ «Մենք ստեղծագործությունը»։Տեսահոլովակյան պահճական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Էջեն։ Մնացեք խաղաղությամբ։